Սպիտակտոնը հայտնել է նախագահի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու մտադրության մասին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը մտադիր է իրականացնել առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու իր նախընտրական խոստումը։ Այս մասին Եկատիմերինին ասել է Սպիտակտան խոսնակը։ Հիշեցնենք, 38 սենատոր նամակեր հղել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին, պահանջելով ապրիլ 24-յան ելույթում 1915 թվականին կատարվածը բնութագրել ցեղասպանություն եզրույթով։ Խոսնակն ասել է, որ Բայդենի վարչակազմը պարտավորվել է ապահովել, որ նման վայրագությունները չկրկնվեն և որ դրա համար կարևոր է անցյալի ոչրագործությունների ճանաչումը։ Հիմա մինչև հունիսի 1-ը ոչ մի դեպքում ԸՕՆ փոխելուց հետո արտահերտ ընտրությունների շուրջ տեսակետները չեն հատվում։ Հանգստյան օրերին իշխող Իմ քայլը խմբակցության ներկայացուցիչները կառավարական առանձնատանը հանդիպել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Քննարկման հիմնական թեման ՀԺ-ի տեղեկություններով արտահերտ ընտրություններն են եղել։ Իշխանությունները դեռևս վերջնական որոշման չեն հանգել ընտրությունների ժամկետների շուրջ։ Ժամկետների պահանջներ, սակայն, սկսել է ներկայացնել խորհրդարանական ընդդիմությունը, մասնավորապես Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ եթե ընտրությունները տեղի չունենան մինչև հունիսի 1-ը, Լուսավոր Հայաստան խմբակցությունը չի երաշխավորում, որ դրանից հետո վարչապետի թեկնածու չեն առաջադրի։ Մարուկյանը միևնույն ժամանակ ընդգծեց, որ մինչև հունիսի 1-ն ընտրություն անցկացնելու համար առաջիկա 10 օրվա ընթացքում վարչապետը պետք է հրաժարական տա, խորհրդարանը ծրվի։ Հունիսի 1-ից հետո մենք չենք կարող երաշխավորել, որ խորհրդարանում առաջադրումներ չեն լինի։ Հետևաբար մեր կոնսենսուսը կարող է կայանալ, եթե այնտեղի է ունենում մինչև հունիսի 1-ը, ասաց նա։ Ընդդիմադիր գործիչը պարզաբանեց, որ այս ժամ Կետը կարևոր է, որովհետև ճգնաժամը խորն է, պետք է արագ հանգուցալուծում տալ։ Եթե առաջիկա 10 օրում է լինում լուծարումը, այդ ընտրությունները տեղի են ունենալու մինչև հունիսի 1-ը, եթե այս 10 օրում հանգուցալուծում չունեք, ես չգիտեմ 10 օր հետո, որ դրա վերաբերյալ բան խոսեմ, որովհետև այնքան անհանգիստ է երկիրը, այնքան ցնցումներ կան, որ ես չեմ կարող դրա վերաբերյալ կանխատեսումներ անեմ, հավելեց նա։ Մարուկյանը նշեց նաև, որ իշխանությունների մոտ տեսնում է արտահերտ ընտրությունների գնալու կամք։ Առաջ ասել են, որ պատրվակ են փնտրում, չանեն պատրվակեր, հուշագիրը եւ այլն։ Հիմա տեսնում եմ կա կամք գնալ ընտրությունների, ուրեմն գնում են ընտրությունների, նշեց նա։ Հիշեցնենք, որ Մարուկյանը ավելի վաղ հանդիպել էր վարչապետի եւ նախագահի հետ, քննարկելու արկա քաղաքական ճգնաժամը հանգուցալուծելու եւ այդ համատեքստում արտահերտ ընտրությունների գնալու հարցը վարչապետի հետ։ Պայմանավորվել էին, որ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի ու Փաշինյանի հնարավոր հանդիպումից հետո կրկին կխոսեն արդյունքների վերաբերյալ քննարկում ունենալու համար։ Մինչ այս պահը դեռևս լուր չկա Փաշինյան-Ծառուկյան հանդիպման մասին։ Գագիկ Ծառուկյանը հրաժարվեց ընդունել նաեւ հանրապետության նախագահի հրավերը։ Ուրբաթորը լրագրողների հետ զրույցում ԲՀԿ ղեկավարը հայտարարեց, որ նախագահի հետ չի հանդիպի, բայց պատրաստվում է հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես սրա մասին հայտնել եմ նաև հայրենիքի փրկության շարժման մեր գործընկերներին։ Շուտով կլինի հանդիպումը և բոլորը տեղյակ կլինեն դրա մասին։ Այս վիճակից դուրս գալու համար անհրաժեշտ է հանդիպել վարկյան շուտ ստեղծված իրավիճակից դուրս գալու համար, ասել է Ծառուկյանը։ Հարցին, թե ինչի շուրջ է լինելու զրույցը, Ծառուկյանը ընդգծեց. չհանդիպելը և քննարկումներ չունենալը իրավիճակի լուծում չէ, օրորի ճգնաժամը խորանում է, առանց հանդիպելու այս վիճակից ո՞նց եք պատկերացնում, ինչպես պետք է դուրս գան։ Մարդիկ պխտոր ջրի մեջ փորձում են զուգ բռնել, ես ոչ եմ գնում կոալիցիա կազմեմ Նիկոլ Փաշինյանի հետ։ Թեմայի շուրջ իրեն ուղված հարցին այսօր ԱԺ-ում լրագրողների հետ զրույցում մեկ այլ ասացվածքով անդրադարձավ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանը։ Վերջինս մութ սենյակում սև կատու փնտրել, անվանեց այն հարցը դրումը, թե ինչպես է ստացվում, որ Ծառուկյանը, լինելով ՀՊՇ-ի անդամ, համաձայն է Փաշինյանի օրոք ընտրություններին։ Մինչդեռ հիշեցնենք, որ ՀՓՇ-ի պահանջն է Փաշինյանի հրաժարական Վազգեն Մանուկյանի ժամանակավոր վարչապետություն 1 տարի անց ընտրություններ առանց Վազգեն Մանուկյանի առաջադրման։ Արման Աբովյանը, սակայն, նկատեց, ՀՓՇ-ի գործառույթն է այն, որ իշխանությունը չուզենալով եկել է այն մտքին, որ այո, առանց արտահերտ ընտրությունների վիճակը գնալով ծանրանալու է։ Ընդդիմադիր խմբակցության քարտուղարը հայտարարեց նաև, որ ՀՓՇ-ի շրջանակներում փողոցային պայքարը չի դադարելու, մինչդեռ գործող իշխանությունները չհեռանան։ Իր հերթին այսօր հայտարարությամբ հանդես եկավ հայրենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանը, որի շուրջ համախմբված շարժում նստեյության ձախողված է։ Հայտարարությունում նա ընդգծում էր, որ պետք է ամեն գնով կանխել այս իշխանության օրոք արտահերտ ընտրությունների անցկացումը, իսկ եթե այնուամենայնիվ իշխանությունը գնա այդ քայլին և հայտարարի ընտրությունների մասին, ապա ըստ Վազգեն Մանուկյանի պետք է հեռացնել այս իշխանությունը մինչդեռ նախընտրական գործընթացի սկիզբը, թե ինչպես է դա պատկերացնում, Մանուկյանը չի մանրամասնել։ Ու մինչ Վազգեն Մանուկյանը շարունակում է ըստ որոշ գնահատականների բռնության կոչեր անել, արտախորհրդարանական որոշ ուժեր էլ քննարկում են արտահերտ ընտրություններն անցկացնել ընտրական օրենսգրքի փոփոխությունից առաջ թե հետո, ինչպես հայտնի է, ԱԺ-ում շրջանառության մեջ է դրվել ընտրական օրենսգրքի փոփոխությունների փաթեթը, և բազմաթիվ ուժեր ու գործիչներ պնդում են, որ սխալ է ընտրությունների գնալ, մինչ այդ փոփոխությունները ընդունումը, առանց ընտրական օրենսգրքի փոփոխության անցկացվող ընտրությունները հերթական և բավականին ուժեղ
կարգախարվածը կլինի 18 թվականին սկիզբ առած հեղափոխական գործընթացներին ու ընդհանրապես ժողովրդավարությանը, Facebook-յան իր աճում գրել է քաղաքացու որոշում կուսակցության ղեկավար Մարմնի անդամ Սուրեն Սահակյանը։ Սա այն հարցն է, որի վերաբերյալ միասնական դիրքորոշում չկա նույնիսկ Իմքայլի ներսում, ընտրական օրենսգրքի փոփոխությունները համակարգող խմբի անդամ Իմքայլի խմբակցության падգամավոր համազազ Դանիելյանի կարծիքն օրինակ այս հարցում գրեթե նույնական է Սուրեն Սահակյանի հետ։ Դանիելյանը բազմիցս այդ թվում մեզ հետ զրույցում ընդգծել է, որ առանց ընտրական օրենսգիրքը փոփոխելու կայացած արտահերտ ընտրությունները կլինեն բաց թողնված հնարավորություն։ Նրա համոզմամբ նոր օրենսգիրքը նպաստելու է ունենալ ավելի ազատ եւ ժողովրդավարական ընտրություններ։ Դանիելյանը կողմ է մի քանի ամիս ավելի ուշ ընտրությունների անցկացնելուն, բայց բարելավված օրենսգրքով։ Այս առումով առանցքային փոփոխությունը, ինչպես տեղեկացրել են, ընտրակարգի փոփոխությունն է։ Փոփոխությունների նախագծում առաջարկվում է ռեյտինգային ընտրակարգը փոխարինել փակ համամասնականով։ Բացի այդ, կարևոր է համարում նաեւ անցողի կարգելապատնեշի փոփոխությունը, բոնուսային համակարգի վերացումը եւ այլն։ Իսկ ահա Իմքայլից Վիկտոր Ենգիբայրյանը այսօր Արարատ ակումբում հրավիրված ասուլիսում հայտարարեց. «Մենք պատրաստ ենք գնալ ընտրությունների եւ տարածքային ցուցակներով, այսինքն ռեյտինգային ընտրակարգով եւ փակ համամասնական ընտրակարգով. Մենք կրկին ուզում ենք, որ բոլոր քաղաքական ուժերը անեն հայտարարություն, թե իրենք ինչպիսի ընտրակարգով են ցանկանում գնալ ընտրությունների, երբ որ մենք տեսնենք, որ քաղաքական դաշտը այնուամենայնիվ նախընտրում է այս կամ այն տարբերակը, մենք դա անպայման հաշվի կառնենք»։ Ենգիբարյան ընդգծեց, դա կարևոր է, որպեսզի չլինի այնպես, որ ընտրություններից առաջ կամ հետո որևէ քաղաքական ուժ հայտարարի, թե իշխանություններն իրենց կարծիքը չեն հարցրել։ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարությունն անում, ասում է, բան անենք, վարչապետը կազմակերպենք, վարչապետը Հայաստանում, ասում է, Հայաստանից գնա ուրիշ երկրում, ասում է, ապաստան գտնի։ Չհասկացա։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր դրը վերջը սանատորիա է։ Փառը էլ կարելի է ընթացքում քաղաքական երկու անգամ փախստի շատ լավ օրինակ ածուց տվել։ Ես նման եմ մարդու, որ կարող եմ փախնել, եթե ժողովուրդը պետքա որոշի, որ ինձ գնդակահարելու է։ Ես խոնար կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Որևէ մեկը չմտածի, թե ժողովրդի կացած որևէ որոշումից կփախնե։ Եվ դուք ունեք այդ իրավունքը, ժողովուրդ։ Դուք ունեք այդ իրավունքը։ Ես ասում եմ, եթե մեր ժողովուրդը որոշելու է, որ ինձ պատի տակ պետքա գնդակահարել, ես խոնար կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Փախտողները թող մտածեն փախտելու մասին։ Ես ժողովրդի տված վստահությունը չեմ անարգի որևէ փախուստով, որևէ տեղից, որևէ փախուստով։ Ամեն ինչ իրականում էական չի։ Էականը ապագայի մասին խոսակցությունն է։ Թե ինչ ենք մենք անելու սրանից հետո։ Ու գիտեք, ձեզ հարցինի պատասխան, մենք պետք է ուղղակի արձանագրենք այն իրողությունները, որ այսօր կան։ Իսկ իրողությունը հետևյալն է։ Մեր ժողովուրդը, մենք այս տարածաշրջանում պետք է ապրենք։ Մենք այս տարածաշրջանում պետք է ապրենք, բայց այս տարածաշրջանում մեր ապրելու կամ այս տարածաշրջանի ամենամեծ խնդիրը ո՞րն է։ Խնդիրը հետևյալն է, որ մեզ ընկալում են որպես թշնամի և մենք ընկալում ենք որպես թշնամի։ Քանի մեզ ընկալում են որպես թշնամի, այնքան մենք ընկալում ենք որպես թշնամի։ Ինչքան մենք ընկալում ենք որպես թշնամի, այնքան մեզ ընկալում են որպես թշնամի։